Այսօր մարտի 7-ն է, օրը չորեքշաբթի, եթերում Խուստուփ հեռուստաընկերության կապանուր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է բարի երեկո։ Հայաստանի հանրային հեռուստատեսությունը պաշտոնապես հայտարարել է, որ Հայաստանը չի մասնակցի Բաքվում տեղի ունեցող Եվրատեսիլի այս տարվա միջոցառմանը։ Այս մասին այսօր մարտի 7-ին տեղեկություն է հրապարակվել Եվրատեսիլի պաշտոնական կայքում։ «Մենք խորապես հիասթափված ենք այս որոշումից», նշել է մրցույթի գործադիր ղեկավար Ջոն Օլասանդը, հավելելով, որ չնայած իրենց բազմաթիվ ջանքերին, հայկական կողմը հրաժարվել է իր պատվիրակությունն ուղարկել Բաքու։ Նշվում է, որ այս տարվա մրցույթին 43 պետությունների փոխարեն կմասնակցեն 42-ը։ Յուրաքանչյուր կիսաեզրափակիչում կմրցեն 18 երկրների ներկայացուցիչներ։ Եզրափակիչում նրանց կմիանան Ֆրանսիան, Գերմանիան, Մեծ Բրիտանիան, Իտալիան, Իսպանիան և Ադրբեջանը։ Հիշեցնենք, որ մինչ այս պաշտոնական հայտարարությունը փետրվարի 23-ին մի շարք հայ երգիչ երգչուհիներ հանդես եկան հայտարարությամբ, որով կոչ էին անում Հայաստանի հանրային հեռուստատեսությանը բոյկոտել մայիսին Բաքվում կայանալիք Եվրատեսիլ 2012 մրցույթը։ «Մենք հրաժարվում ենք ելույթ ունենալ մի երկրում, որը հայտնի է հայերի զանգվածային ջարդերով ու կոտորածներով, մի երկրում, որտեղ հայատյացությունը հասցված է պետական քաղաքականության մակարդակի, մի երկրում, ուր մուտքն արգելված է ազգությամբ հայ որևէ մեկի համար, եթե նույնիսկ նա այլ երկրի քաղաքացի է, ինչին ականատես ենք լինում գրեթե յուրաքանչյուր ամիս», ասված էր հայտարարության մեջ։ Այս հայտարարությունից հետո կարելի էր ենթադրել, որ վերջնական պաշտոնական որոշումը բացասական է լինելու։ Թողարկման հիմնական նյութերի մասին նախ համառոտ։ Դավիթ Բեկ տարածաշրջանային կազմակերպությունը կապանում ներկայացնելու է Մանաս Կարապետյանը։ Ռուսաստանում շատ է մտահոգված տարածաշրջանի խնդիրներով, և դա է պատճառը, որ որոշել են այնտեղ հիմնադրել Դավիթ Բեկ հասարակական կազմակերպությունը։ Կոմունալ ծառայության տնօրեն Արմեն Գևորքյանը խոստմանը համաձայն սկսել է գարնանային մաքրման աշխատանքները։ Ձմեռային ծանր աշխատանքները ավարտելուց երևի թե ավարտելուց հետո ամենջապես արդեն անցել ենք, այսպես ասած, գարնանային աշխատանքներին։ Մարտի 8-ին ընթարաջ մշակույթի կենտրոնը ներկայացնում է։ Մարտի 8-ից ապրիլի 7-ը միգամսվա երաշտական մարաթոն է հայտարարում կենտրոնը, որը տարատեսակ միջոցառումներ է իր մեջ ընդգրկում։ Ամիսներ առաջ Մոսկվայում կայացել է Սյունեցի գործարարների հավաք, որին մասնակցել են Սյունիքի ծագում ունեցող ռուսաստանաբնակ հայերը։ Արդյունքում ստեղծվել էր Դավիթ Բեկ տարածաշրջանային կազմակերպություն, որի նախագահ է ընտրվել ճակատեն գյուղի արմատներ ունեցող Գագիկ Մելքումյանը։ Կառույցը արդեն սկսել է աշխատել։ Դավիթ Բեկ հասարակական կազմակերպությունը ընդամենը ամիսների պատմություն ունի, բայց արդեն սկսել է կյանքի կոչել առաջին ծրագրերը։ Կազմակերպության հիմնադիրները ռուսաստանաբնակ Սյունեցի գործարարներն են, ովքեր ուզում են իրենց աջակցությունն ու ներդրումն ունենալ մարզի զարգացման ու բնակչության բարեկեցության համար։ Հիմնականում ընդգրկված են անդամներ Սյունիքից մարդիկ, որոնք շահագրգռված են և մտահոգ են տարածաշրջանի զարգացման խնդիրներով, հետևաբար ստեղծվել է այդ կազմակերպությունը։ Ռուսաստանում շատ է մտահոգված տարածաշրջանի խնդիրներով, և դա է պատճառը, որ որոշել են այնտեղ հիմնադրել Դավիթ Բեկ հասարակական կազմակերպությունը, օգնել մարզի խնդիրներին։ Կազմակերպության գլխավոր նպատակներից մեկը մարզի սոցիալ-տնտեսական վիճակի բարելավումն է։ Այս ուղղությամբ առաջին քայլերն արդեն արվել են, ծրագիրը մեկնարկել է Սիսիանի տարածաշրջանից, և առաջիկայում ծրագրում կընդգրկվեն նաև Կապանի գյուղական համայնքները։ Որոշվել է արդեն առաջի գործընթացը, որ պետք է արվի, շեշտը դրվել է մարզի գյուղական համայնքների մանկապարտեզներին նյութական աջակցության խնդրին։ Այդ իսկ կապակցությամբ Սիսիանում, Գորիսում, Մեղրիք, Հաջարան, Ագարակ, Կապան քաղաքները հարակից գյուղական համայնքների մանկապարտեզներին ցուցաբերելու են որոշակի նյութական օգնություն։ Դա կլինի թե խաղալիքի տեսքով, թե սննդի տեսքով, կախված որ մանկապարտեզ ինչ խնդիր ունի։ Ես ձեզ ասեմ, որ դա պատահական չի ընտրված մանկապարտեզների թեման, քաղաքային համայնքները մանկապարտեզներ կարողանում են պահել, իսկ գյուղական համայնքները դա շատ լուրջ խնդիր է։ Աշխատատեղերի ստեղծման ուղղությամբ եւս ծրագրեր կիրականացվեն, նպատակային աշխատանքներ կտարվեն նաեւ պատմամշակութային արժեքների պահպանության ուղղությամբ։ Հիմնական շեշտը նաեւ կդնեն գյուղատնտեսության վրա։ Ինչու գյուղատնտեսության, որովհետեւ մեր տարածաշրջանը բացի արդյունաբերական տարածաշրջանն լինելուց, նաեւ գյուղատնտեսությամբ կարող է իր զարգացումը հեռանկարային ձևով տեսնել։ Կապանի Քաջարանի տարածաշրջանում գյուղատնտեսության հարցով մի քիչ վերապահումով կարող եմ ասել, բայց օրինակ Սիսիան, Գորիս, տվյալ քաղաքների հարակից գյուղական համայնքների
հողերը բնականեկան եւ գյուղատնտեսության համար բարենպաստեն։ Այդ ուղղությամբ մենք նպաստելու ենք բնակչությանը աջակցություն ցուցաբերենք գյուղատնտեսության զարգացմանը։ Դա կլինի սննդի արտադրություն, դա կլինի հողի վերամշակում, չգիտեմ, դա պետք է քննարկել նաեւ եւ այլն։ Դավիթ Բեկ հասարակական կազմակերպության կապանի տարածաշրջանի աշխատանքները համակարգում է Մանաս Կարապետյանը։ Վերջինս վստահեցնում է, որ կազմակերպությունը քաղաքական նպատակներ չի հետապնդում։ Ռուսաստանում շատ մարդիկ կան, որոնք այսօր իրականում պատրաստ են բարեգործություն անել մեր մարզի համար, Սյունիքի մարզը զարգացնելու նպատակով։ Ճիշտ է, եղել են նման կազմակերպություններ, ուղղակի եղել է քաղաքական ենթատեքստեր, դրա համար արդյունավետ չի գործել։ Պաշտոնապես հայտարարում եմ, որ Դավիթ Բեկ հասարակական կազմակերպությունը զերծ է քաղաքական որևէ նկատառումներից, հետապնդում է զուտ տարածքի զարգացման հեռանկարներ, այդ իսկ պատճառով ցանկացած անձ, ցանկացած քաղաքացի, ցանկացած մարդ, որը իհարկե հասուն մարդ, կարող է անդամագրվել տվյալ կազմակերպությանը հասարակական և իր լուման ներդնել մարզի տարածման, մարզի զարգացման գործընթացին։ Անկախ տարիքից, սեռից ու զբաղեցրած պաշտոնից կարող են կազմակերպության անդամագրվել բոլոր ցանկացողները։ Իդեպ Դավիթ Բեկ հասարակական կազմակերպությունը ունի սեփական կայքեջ sunik.ru հասցեով։ Այս հասցեով էլ հենց ցանկացողները կարող են անդամագրվել կազմակերպությանը։ Վաղը կանանց միջազգային օրն է։ Ընդունված է մարտի 8-ին շնորհավորել կանանց մայրերին, քույրերին և աղջիկներին։ Սովորաբար տոնի առավելագույն ծանրությունը մարզկենտրոնում իր ուսերին է կրում կապանի մշակույթի կենտրոնը։ Այս անգամ էլ տոնը աննկատ չի անցնի։ Այս օրերին Կապանի քաղաքապետարանի մշակույթի կենտրոնը մարտի 8-ին նվիրված միջոցառումների վերջին կազմակերպական աշխատանքներն է ավարտին հասցնում։ Ծրագիրը հարուստ է ու բազմաբովանդակ, այն ներառում է միջոցառումներ, որոնք պետք է շարունակվեն մինչև ապրիլի 7-ը։ Այդ պատասխանատվությունը կարան կրեն նաև մնացած բոլոր մշակութային օջախները, և ինչու՞ց չէ, լավ կլինի, որ բոլոր օջախներում իսկում է և կլինեն նաև մանկապարտեզներում, դպրոցներում մարտի 8-ին վերաբերող միջոցառումներ։ Բայց քանի որ ավելի մեծ մասսայական այդ միջոցառումները մշակույթի կենտրոնն է կազմակերպում և նախաձեռնում, ինչպես ավանդույթ է դարձել, ամեն տարի մարտի 8-ից ապրիլի 7-ը մեկ ամսվա երաշտական մարաթոն է հայտարարում մշակույթի կենտրոնում, որը տարատեսակ միջոցառումներ է իր մեջ ընդգրկում։ Նույնն նաև այս տարի է, մի քիչ փոփոխություններ է եղել մարտի 8-ապրիլի 7 այս բացման և փակման համերգների հետ միասին։ Նախ և առաջ պատճառը նա եղել, որ մշակույթի կենտրոնի դահլիճը չի ջեռուցում, շատ ցուրտ է, իսկ մարտի 8-ի համար մշակույթի կենտրոնի ստեղծագործական խմբերը մեծ համերգային ծրագիր են արել ինքն էլ առաջնախաղով, բոլոր համարները պրիմերա է։ Ստեղծագործական խմբերն արդեն պատրաստ են, ելույթ կունենան խմբերի բոլոր երեխաները, փոքրիկները կսկսեն իսկ մեծերը կավարտեն։ Մեծ պրոյեկտը նաև կյանքի կոչելու համար պետք են նաև միջոցներ, և առայժմ հիմնական պատճառը և միջոցների բացակայության և դահլիճը չջեռուցվելու համար միջոցառումը արվելու է ապրիլի 7-ին, քանի որ նաև միամսյակի հանդիսավոր մասը քաղաքապետարանի կողմից նաև կատարի ապրիլի 7-ին, իսկ հանդիսավոր մասից հետո այդ ծրագիրը կներկայացնենք։ Այս անգամ սկսում ենք մարտի 8-ի միջոցառումը մշակույթի կենտրոնի մանկական խմբերի մասնակցությամբ։ Այս ծրագրում մեծավորդվիժնի Կապանի տարածքային զարգացման գրասենյակի դերը։ Խնդրել ենք նաև որդվիժմ կազմակերպությանը մշակույթի կենտրոն ժամանող բոլոր երեխաների համար նվերներ տրամադրեն, որպեսի գոնե այդ երեխաները այդ տոնական օրվա շունչը զգան, որը նաև շատ պետք է պարային խմբերի և փորձերի ժամանակ իրանց այդ մայկաները, տրիկոները, տապճկաները, որ միշտ լինի, որտեղ ամեն ծնողերը շատ բարդ է այդքան ծանրություններ, քանի որ գիտենք, որ մի հագուստը կարելի ինչ է, և ավելոր ծանրաբեռնություն չլինելու համար նաև նվեր ենք տալիս։ Մարտի 8-ի միջոցառումների հիմնական պատասխանատվությունը կրելու են պարիսուցներ Էրիկ Քոչարյանն ու Նարինե Մովսիսյանը։ Մարտի 8-ից սկսում ենք մշակույթի կենտրոն ժամանող երեխաների, դա մեծ թիվ է, ասեմ, որ ամեն մի խմբում 100-ից ավելի երեխա է մասնակցում, այդ երեխաների ծնողների համար, քանի որ մեծ դալիճը ցուրտ է, փոքր դալիճը հնարավոր է ջերուցած, և փոքր դալիճը մեկ համերգային ծրագրով չեն կարա տեղավորենք, երկու համերգային ծրագիր կլինի, տարբեր համերգային ծրագրեր տարբեր խմբերով,
եւ տարբեր երաշտական համարներով։ Առաջին համերգը 13:00-ին մշակույթի կենտրոնի գլխավոր պարոն Նայեմ Մովսեսյանի վրա, երկրորդ համերգը կլինի 15:00-ին մշակույթի կենտրոնի պարի Աստղեր խմբի ղեկավար եւ ինչու՞ չէ նաեւ մշակութային միջոցառումների սենց մեխ հանդիսացող Էրիկ Քոչյանը, որը իր ակտիվ գործունեությամբ միշտ համերգների կազմակերպման ժամանակ իր կարևորագույն տեղ ունի, եւ պատասխանատվությունը ամբողջ համերգների այդ կազմակերպչական հարցը իրենց վրա, իրենց խմբերն են հիմնական լինելու։ Բոլորին հրավիրում ենք մասնակից լինելու մեր տոնական միջոցառմանը։ Միջոցառմանը կլինեն գեղեցիկ համարներ նվիրված այդ մեկ ամսյա գեղեցիկ տոնին։ Սրտանց շնորհավորում եմ բոլոր կապանցի, կանանց, մայրերին, քույրերին, աղջիկներին այս հրաշալի տոնի արդիվ։ Թող որ մեր կանայք միշտ լինեն այսպես գեղեցիկ, միշտ լինեն երջանիկ, միշտ լինեն առողջ եւ միշտ շրջապատված լինեն մեզ նման հրաշալի տղամարդկանցով։ Հրավիրում ենք մեր բոլոր մայրերին, տատիկներին միասին նշելու այս գեղեցիկ տոնը, որտեղ ընդգրկված են Պարի Աստղեր շոու ստուդիայի 5 պարային խմբերի լավագույն պարային կատարումները։ Փոքրիկները կներկայացնեն իրենց հրաշալի կատարումները, իսկ մեծերը արդեն իրենց պարային կատարումները։ Կմասնակցեն նաև երգի ու թատերական ստուդիաները։ Ծրագրում նախատեսել են նաև այցելություն դպրոց, Սուրամաս, տարեցների սպասարկման կենտրոն, կկազմակերպեն ցուցահանդեսներ։ Առատեղումները թեև ծանրացրին կոմունալ ծառայության աշխատանքները, այդուհանդերձ կառույցը տնօրեն Արմեն Գևորքյանի ղեկավարությամբ կարողացավ ոչ միայն անցանելի դարձնել Մարս կենտրոնի երթևեկը, այլ նաև ձեռնամուխ լինել գարնանային մաքրման աշխատանքներին։ Հանրապետության շատ վայրերում դեռևս զգացվում է ձմռանշունչը, սակայն Կապանում փողոցները գրեթե բեռնաթափել են ձյունից ու գարնանշունչն արդեն զգացնել է տալիս։ Դրանից սակայն կոմունալ ծառայության աշխատանքները ոչ թե թեթևանում, այլ կրկնակի ծանրանում են։ Ձմեռային աշխատանքներից հետո հանգստանալու ժամանակ չունեցան, անմիջապես ձեռնամուխ են եղել գարնանային մաքրման աշխատանքներին։ Չունենալով համապատասխան սարքավորումներ, մաքրումն իրականացվում է ձեռքով։ Աշխատուժի մոտ կա բավականին հոգնածություն, բայց անմիջապես արդեն աշխատանքի ենք անցել, այսպես ասած, գարնանային սեզոնի հետ կապված, ուրեմն միջպետական մայրուղու ճանապարհի եւ մայթերեզերերի մաքրման աշխատանքները։ Ուրեմն մաքրվում են, քանի որ աղցանման աշխատանքներ են կատարվում ճանապարհներին, այս պահի դրությամբ մաքրվում է այդ մնացած ավազի հողի պարունակությունները։ Ու այս պահի դրությամբ աշխատանքները կատարում են Սպանդարյան, Ձորք, Ալիձոր, Բաղաբերդ մայրուղիներում։ Այնուհետև աշխատանքները կշարունակենք քաղաքի ներսում, ներսի ճանապարհներում, եւ մինչև ապրիլի կեսեր արդեն ամբողջ քաղաքը կբերենք տեսքի, մաքրված կլինի ամբողջ քաղաքը։ Քաղաքի փողոցների մաքրմանը կհաջորդեն կանաչապատման աշխատանքները։ Հողային աշխատանքները վերջացնելուց հետո, մինչև ապրիլի կեսերից հետո արդեն կանցնենք կանաչապատման աշխատանքները։ Ու այնուհետև զուգահեռ աշխատանքներ կտարվեն ծառերի, ծառահատման, էտման աշխատանքներ կկատարվեն։ Օրեր առաջ կոմունալ ծառայությունը փողոցների լուսավորության համակարգն ամբողջությամբ վերականգնել էր, բայց նախորդին տեղացած ձյունից էլեկտրալարերը նորից շարքից դուրս էին եկել։ Ընդամենը 1 օրում ծառայությանը հաջողվեց վերացնել վթարները։ Մարտի 1-ի դրությամբ բոլոր քաղաքի լուսավորությունը վերջացած էր 100%-անոց, իսկ քանի որ մարտի 2-ին տեղացած առատության պատճառով նորից ունեցանք բազմաթիվ վնասներ, վթարվեցին բազմաթիվ էլեկտրոլարեր, լուսամփոփներ, ու երեկվա դրությամբ արդեն աշխատանքները վերջացված են լուսավորության եւ այսօրվա դրությամբ 100%-անոց գործում է լուսավորություն ամբողջ քաղաքում։ Քաղաքը մաքուր ու բարեկեցիկ պահելու հոգսը կրում են ընդամենը 11 օժանդակ բանվորներ։ Ծառայությունը աշխատուժի մեծ պահանջ ունի, բայց հաստիկացուցակով 11 տեղ է հատկացվել։ Հաստիկների ավելացման որոշումը համայնքի ավականին պետք է կայացնի, ինչը իսկապես անհրաժեշտ է։ Առավել ևս, հորտնորենը նվիրում ով աշխատելու ցանկություն եւ կամք ունի։ Կապանի Ալեքսանդր Շիրվանզադեի անվան դրամատիկական թատրոնի ղեկավար Կամո Արզումանյանի հավաստմամբ աշխատակազմը սկսել է նախապատրաստվել նոր թատերաշրջանի եւ անգամ սկսել են բեմադրությունների փորձերը։ Այսօր դրամնում համոզվել է նաեւ մեր նկարահանող խումբը։
Կապանի Ալեքսանդր Շիրվանզադեի անվան պետական դրամատիկական թատրոնը հյուրընկալել է նոր ռեժիսորի Հայկ Մնացականյանին։ Նա Արտաշատի Ամոխարազյանի անվան պետական դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավարն է, ում ճանաչում ենք նաև հեռուստաէկրաններից։ Հայկ Մնացականյանն այսօր բեմադրում է Հրանտ Մաթևոսյանի Աշնան արևը ստեղծագործությունը։ Կապանի թատրոնը ճանաչում եմ դեռ 80 թվականից, երբ առաջին անգամ հրավիրվել էի Սիսյան բեմադրության, և հետո արդեն ժողթ թատրոն ստեղծվեց, մեր երկու բեմադրություն եկան նայեցին։ Այս ժամանակ հյուրատաղիր էր եկել Կապանի թատրոնը։ Դերասանական կազմից գոհ է, առավել շատ տպավորված է տնորեն Կամո Արզումանյանի որդեգրած քաղաքականությունից, պարբերաբար հրավիրել ռեժիսորներ և կապանցի թատերասեր հասարակությանը հրամցնել նոր ներկայացումներ։ Պարոն Արզումանյանը, Վազգեն, մենք Վազգ էինք ասել, մեր լավ ընկերը, Վազգեն Սարգսյանը, բորյակար, շատ հետաքրքիր դերասանական կազմ էր։ Այդտեղ ընկերացանք, ծանոթացանք, հետո արդեն Երևանում ենք հանդիպում փառատոններին, ենք միասին լինում, վերջին անգամ Արավյատիում դիտեցի թատրոնի գնամյարի սիրեմ Արոմ Աշոտ Պապայանի պիեսը։ Ու տենց պարոն Արզումանյանը հետաքրքիր անձնավորությունը, երբ լավ տնորեն ինչ առումով, որ դժբախտաբար թատրոնը կորցրեց տաղանդավոր մի ռեժիսոր Սարգսյանին, և քանի որ թատրոնը այս պահին ռեժիսոր չունի, Կամո Արզումանյանը շրջում է տարբեր թատրոններում է լինում, նո հորսմա գտնել մարդկանց, ովքեր կարող են գալ Կապան բեմադրություն անելու։ Փորձնական աշխատանքները մեկնարկել են մարտի 2-ից, գեղարվեստական ղեկավարը համոզված է եւս մի քանի օր եւ ներկայացումը պատրաստ կլինի։ Ոգևորված եմ այնքանով, որ դերասանական կազմը շատ ինձ պատասխանատվությամբ է մոտենում գործին։ Հա, իհարկե բարդ գործ է, այտենց միանգամից չես կարող ասել էլի ոնց բան, բայց արդեն ամսի 2-ից ասեմ, մեկին եկել եմ, ճիշտա լսել ենք ինչ ոնց, բայց ամսի 2-ից իջել ենք բեմ։ Կարծում եմ մինչև ամսի 13-ը, 14-ը կարող ենք ցուցադրել։ Թատրոնը թե հեռուստատեսությունը, Հայկ Մնացականյանը պատասխանեց։ Թատրոնը, միայն թատրոնը, բայց դա չի նշանակում, որ հեռուստատեսությունը լուրջ չի։ Բավականին հետաքրքիր լուրջ աշխատանք է կատարվում այնտեղ, բայց դու ապրում ես քո կոլեկտիվում։ Հիմա օրինակ ընդհանրեն կյանքի կարուսելում, որ ես մշտապես զբաղված եմ, այնտեղ էլ դարել ենք բոլորս մի ընտանիք։ Դրա այնտեղ էլ ինձ համար հետաքրքիր է, պարզապես այն թատրոնը ինչով է հետաքրքիր, որ ես եմ ընտրում պիեսները, թե ինչ պետք է բեմադրեմ, իսկ այնտեղ ինձ են առաջարկում, թե ինչ պետք է խաղամ։ Թատրոնում հետաքրքիր այնքանով, ոչ թե կտրել մտրել նա ինչ-որ բան, այլ դու հանդիսատեսի շունչն ես զգում, և դա էլ է քեզ էներգիա տալիս, ինչ որ տվեցիր, դա էլ կստանաս։ Իսկ հեռուստատեսությամբ դու չես տեսնում քո հանդիսատեսին, իհարկե փորձված շատ դերասաններ, նրանք շուն են էլի կինոյում լինի թե հեռուստատեսությամբ, նրանք անմիջապես այդ վարպետ դերասանների մասին է խոսքը, բայց կամաս-կամաս ընդելանում են դնի։ Կապանից ստացած իր գեղեցիկ տպավորությունները Հայաստանի Հանրապետության վաստակավոր գործիչը ի զորու չէր թաքցնել։ Հրաշալի քաղաք, հրաշալի։ Որպես քաղաք, ես Հանրապետությունում չկա այդպիսի քաղաք կամ գյուղ, որ երեք անգամ եղած չլինի։ Կապանը իր տեսակի մեջ, դա մի շատ օրիգինալ, կիրթ, մաքուր, ժողովուրդը հանգիստ, բարյացակամ, ժպիտա այստեղ ոնց որ թե ավելի շատ եմ նկատում, քան ուրիշ վայրերում։
Եթերում խոստու փառուստաընկերության կապանդուր դերատվական ծրագրի հիմնական թողարկումներ, ծանոթացեք նաև եղանակի տեսությանը։ Բարի գիշեր։